Ողջույն եւ բարի գալուստ առաջին հայալեզու մատնահարդարման YouTube-ի անալիք։ Այսօր միասին հարդարում ենք այս եղունգները՝ նախկին աշխատանքը իմը չէ։ Եվ այսօր եւս մեկ շատ կարեւոր թեմա կքննարկենք միասին։ Շատ կարևոր թեմաներից մեկն է, որ միշտ հաճախորդները գալիս են մեզ մոտ եւ ասում են՝ ուզում եմ, որ հաստ սարքես իղունգները, որովհետեւ որքան հաստ եղավ, այնքան լավ կմնա աշխատանքը։ Եկեք միասին քննարկենք, իսկ դուք կարող եք այս հոլովակը նաեւ ուղարկել ձեր հաճախորդներին, որպիսի նրանք նույնպես պատկերացում կազմեն այս ամենի մասին եւ հասկանան, որ իղունգները հաստ շերտերով պատելով չէ, որ այն կստացվի ամուր եւ մնայուն։ Դե բնականաբար սկսում ենք նախկին նյութի հեռացումից եւ աշխատում եմ շատ զգույշ եւ ուշադիր, քանի որ չգիտեմ, թե գույնի տակ էլ ինչ նյութեր են օգտագործված։ Արդյոք այստեղ կա գել, կա պոլիգել, կա ակրիլի փոշիով ամրացում, թե ընդամենը կատարված է սովորական գելլակ, այսինքն բազա, գույն եւ տոպ։ Նախ եւ առաջ, որպեսզի նաեւ շատ արագ ստացվի մեր աշխատանքը, որը որ կատարում եմ, մինչեւ ես հագնում եմ գոքնոցս, դիմակս եւ նոր ձեռնոցներ, այդ ընթացքում հաճախորդին հարցնում եմ, թե ինչ ենք անելու միասին, ինչ աշխատանք ենք անելու, կարճացնելու ենք, երկար ենք թողնելու, ֆորման ենք փոխելու, ինչ գույն ենք ներկելու եւ այդ ընթացքում արդեն հաճախորդը, եթե ինչ որ ընտրություն կատարած եկել է, արդեն իր հեռախոսով ցույց է տալիս ինձ, ինչ ենք անելու այս աշխատանքի ընթացքում։ Իսկ եթե ոչ, այդ ընթացքում արդեն իսկ ես եմ սկսում առաջարկել, բացատրել նորույթներս, ցույց տալ ինչ որ ունեմ ինձ մոտ, որպեսզի մինչև այս սևագրության աշխատանքը կանենք, արդեն վերջնական ընտրությունը նաև կատարված լինի։ Ինչպես հասկացա, այստեղ ուղղակի գելակ էր արված, այսինքն առաջին շերտը միայն բազայով էր եւ տարբեր եղունգների վրա տարբեր հատվածներում էին բազայի շատ կամ բարակ հատվածները, այսինքն օրինակ այս ճկույտի վրա նախորդ կադրում ես ցույց տվեցի, որ փորիկի հատվածում շատ էր լցված բազա, մյուս եղունգի վրա, եզրերի վրա է ուղղակի շատ բազան, այսինքն տեսեք, այստեղ պարզ երևում է, որ տոպի տակից, գույնի տակից որտեղ է առավել շատ լցված բազան։ Հաճախորդը ցանկացավ այս անգամ անել եղունգները բալերինա ֆորմայով, բայց կարճ քառակուսաձև, այսինքն հնարավորինս կարճ, առասարակ բալերինա ֆորման ավելի գեղեցիկ է նայվում երկար եղունգների վրա, բայց այս եղունգների չափը նույնպես մեզ թույլ է տալիս արդեն իսկ ստանալ քառակուսաձև, բայց ավելի ճիշտ բալերինա քառակուսի, բայց ավելի կարճ եղունգի վրա։ Նախկին նյութի հեռացման ընթացքում միանգամից հենց բոր ապարատի օգնությամբ տալիս եմ այն տեսքը, որը որ անհրաժեշտ է, եւ սկսում եմ արդեն մշակել եւ խարտել խարտոցով, տալով վերջնական ձևը եւ ֆորման, ինչ որ ցանկացել է հաճախորդը։ Նախ եւ առաջ մեկ մատի վրա խարտում եմ եւ ցույց եմ տալիս, եթե հաստատում է հաճախորդը, որ այո, այսպես է ցանկանում, շարունակում ենք։ Տեսեք, բնական իղունգի մարմինը այնքան երկար ու գեղեցիկ է, որ ես ընդամենը եզրերը նեղացրել եմ, եվ այն արդեն իսկ դարձել է շատ գեղեցիկ բալերինա ֆորմա։ Իդեպ պարտադիր ուզում եմ շեշտել, որ այս հաճախորդի եղունգների փորիկները ունեն բարձրություն, բնականից հենց այդպիսին են։ Այդ իսկ պատճառով հնարավորինս ստանում ենք առանց գելի, առանց պոլիգելի մոդելավորման, հնարավորինս ստանալու ենք բնական ֆորմա։ Սիրելի հետևորդներ, եթե լինեք շատ ուշադիր, ապա ես բոլոր վիդեոների ժամանակ այնքան շատ գաղտնիքներ, այնքան շատ մանրամասն լուծումներ եւ բացատրություններ եմ տալիս, նրանք ձեզ շատ կօգնեն ձեր աշխատանքի ընթացքում, կլինեք սկսնակ, թե կլինեք պրոֆեսիոնալ, հաստատ գիտելիքով կիսվելը շատ ավելի լավ կազդի ձեր աշխատանքի վրա։ Եվ ինչ եմ ուզում ասել այդպիսով. Նրանք, ովքեր կցանկանան սովորել մատնահարդարում, արդեն վաղուց ես օնլայն դասընթացներ եմ անցկացնում, դե իհարկե առկա նույնպես կարող եք այցելել իմ սրահ, որը Գյումրիում է գտնվում, եւ սովորել մատնահարդարում, բայց իմ ուսանողների մոտավորապես 75%-ը արտասահմանից են եւ ինձ հետ աշխատում են Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Գերմանիայից, Ֆրանսիայից, Ռուսաստանից, Վրաստանից, Հունաստանից, Իսպանիայից եւ այլ այսպես չթվում, որովհետեւ գրեթե բոլոր երկրներից ես ունեմ ուսանողուհիներ։ Այնպես որ եթե կցանկանաք սովորել մատնահարդարում, սիրով հրավիրում եմ ձեզ, կարող եք գտնել ինձ Facebook-ում եւ Instagram-ում Nune Nail Master եւ այնտեղ գրել, հարցնել դասընթացների վերաբերյալ, որպեսզի ձեզ ուղարկեն հոլովակ ավելի մանրամասն ծանոթանալու համար։ Հենց այս հոլովակի տակ նույնպես կթողնեմ այդ հոլովակը, հղումը կթողնեմ, կարող եք փնտրել եւ դիտել։ Ասեմ, որ ձեզ միգուցե կպատասխանեմ ես, միգուցե մեր SMM մասնագետներից որևիցե մեկը, բացարձակապես տարբերություն չկա, դուք ձեր հարցերը կարող եք ուղղել։ Ընթացքում ես նույնպես մտնում եմ edge-ը եւ ես նույնպես պատասխանում եմ ձեր հարցերին։ Օնլայն դասընթացների դեպքում հաստատ թուղթ նույնպես պարտադիր ձեզ տրամադրվում է։
Սերտիֆիկատ, դիպլոմ կամ երկուսը միասին ըստ ուսանողի ցանկության, որոնք եռալեզու են, կնիքավորված նույնպես եռալեզու է կնիքը եւ մեր փաստաթղթերով, մեր դիպլոմներով եւ սերտիֆիկատներով դուք կարող եք աշխատել Հայաստանի Հանրապետության տարածքում կամ նրա սահմաններից դուրս ցանկացած երկրում։ Եվ ինձ համար եւ շատերի համար ուրախալի փաստ եմ ասեմ, որ հենց մեր փաստաթղթերով իմ ուսանողներից շատերը արդեն ունեն իրենց սրահները արտասահմանում, օրինակ Ֆրանսիայում, եւ իրենք արդեն են իրենց ուսանողներին, ինչպես նաեւ արդեն ունեն պրոֆեսիոնալ խանութ սրահների ուսանողներից մի քանիսը, այնպես որ ես միայն հպարտ եմ, միայն երջանիկ եմ եւ ուրախ եմ, որովհետեւ թե նրանք են եղել ձգտող, պայքարող եւ արդյունքում հասել են իրենց ուզածին, եւ թե ես մեծ սիրով տվել եմ այն գիտելիքը, ինչ որ պահանջվում էր ինձանից դասընթացի ժամանակ։ Այսպիսով, մինչ ես այսքան բլբլացի, այստեղ արեցինք ինչ, մաքրեցին կուտիկուլաների հատվածները եւ բնականաբար օգտագործում եմ Նունել բրենդի ալմազե ֆրեզաները, որոնք իսկապես մաքրում են եւ դուրս են բերում կուտիկուլայի տակի եղած մեռած մաշկը, եւ դուք կարիք չունեք մի քանի անգամ անցնել դառնալ կուտիկուլայի վրա եւ արդյունքում մաքրելու փոխարեն պատրել եւ արյուն բերել կուտիկուլայից։ Ամեն դեպքում ամենալավ խորհուրդներից մեկն էլ տամ, պարտադիր օգտագործեք պրոֆեսիոնալ եւ շատ լավ որակ ունեցող նյութեր, գործիքներ, որպեսզի ձեր կատարած աշխատանքը այլ ավելի պրոֆեսիոնալ եւ որակյալ լինի։ Անկամ ամենալավ, ամենա պրոֆեսիոնալ մասնագետը, եթե վերցնի վատ գործիքներ, վատ նյութեր, բնականաբար իր աշխատանքի որակն էլ ընկնելու է։ Դա նույն բանն է, որ որակյալ օրինակ շինարարը վերցնում է եւ աշխատում է այնպիսի նյութերով, այնպիսի պարագաներով է շենք կառուցում, որոնք վաղ թե ուշ բլվելու են, արդյունքում ստացվում է, որ նաեւ վարպետի անունը այստեղ կշոշափվի եւ կասեն, որ ինքը լավ չի արել։ Եվ հենց դրա համար ես միշտ ասում եմ, օգտագործեք պրոֆեսիոնալ նյութեր եւ գործիքներ։ Ինչպես նաեւ պրոֆեսիոնալ նյութեր եւ գործիքներ կարող եք ձեռք բերել իմ edge-երից, Nunail brand edge-երից, ինչպես նաև Nunail brand կարող եք գտնել Wildberries-ում եւ պատրել այն, ինչ որ ձեզ անհրաժեշտ է։ Nunail brand-ում նորությունները շարունակվում են եւ մենք չենք դադարում ձեզ զարմացնել։ Այժմ ունենք նաև կուտիկուլայի հեռացման համար նախատեսված ռեմուվրեր։ Այս յուրահատուկ գելային հիմքով ռեմուվրը կարող եք պատվիրել Nunail brand edge-երում կամ էլ Wildberries-ում նշված արտիկուլով, որը որ տեսնում եք ձեր էկրաններին։ Եվ դե իհարկե անհամբեր սպասեք նորանոր պրոդուկտների, ինչպես նաև ամանորյա, դες համար շատ տարօրինակ, բայց շատ հզոր ակցիաների։ Ու չմոռանամ կրկին հիշեցնել, մինչև դեկտեմբերի 31-ը Wildberries-ով գնումներ կատարելիս մեր էջից հնարավոր է, որ հենց ձեր փաթեթի թիմիչից դուրս գա անվճար դասընթացի QR կոդը։ Այսպիսով շարունակում ենք մեր աշխատանքը եւ հերացնում եմ արդեն կուտիկուլան եւ արդեն շատ վաղուց օգտագործում Nunail brand-ի մկրատները։ Դուք նույնպես կարող եք փորձել եւ համոզվել, որքան արագ եւ մաքուր են դրանք աշխատում։ Ինչպես նաեւ կտրելուց հերացնելուց հետո էլ չեն թեփուկավորվում կուտիկուլայի հատվածները։ Յուղազրկում եմ եղունգները մատնահարդարման եւ ոտնահարդարման համար նախատեսված սպիրտերով, որը նույնպես կարող եք ձեռք բերել իմ Wildberries-ի edge-ից, եւ արդեն անցնում ենք առաջ։ Կերատինով եմ ծածկելու բոլոր եղունգները, քանի որ նյութը հեռացնելուց հետո նկատեցի, որ այն բավականին փափուկ է, բնական եղունգը բավականին փափկած վիճակում էր։ Եվ դրա համար կերատինը շատ բարակ շերտով կսում եմ եղունգների վրա եւ ուղարկում եմ լամպ չորանալու։ Եվ արդեն հետագա աշխատանքը կհասկանանք միասին, թե ինչ ենք անելու։ Կերատինով երբեք չենք կատարում հարթեցում, այլ ուղղակի բարակ շերտ ենք ստեղծում, որը կարելի ասել ընկղմվում է եղունգի թեփուկների մեջ եւ հենց այդպես ամուր կերպով չորանում բնական եղունգը վրա։ Եթե ձեր կսած նյութը եղունգի վրայից կեղևին նման դուրս է գալիս, ապա օգտագործեք որպես առաջին շերտի հիմք եղունգի կերատինը Nunail brand-ի, որը կարող եք օգտագործել վնասված եղունգների դեպքում, թույլ եւ տկար եղունգների դեպքում,
շատ խարտված եղունգների դեպքում, ինչպես նաև այն պատում ենք եղունգի վրա, չորացնում ենք լամպի մեջ ու դրա վրայից դուք ունեք իրավունք կատարելու այլ նյութով աշխատանք, օրինակ բազայով հարթեցում կամ գունավոր բազաներով կարող եք աշխատել հենց սրա վրա միանգամից, կամ ամրացման գելերով, պոլիգելով, ցանկացած նյութով սրա վրայից դուք կարող եք աշխատել, փորձեք ու կհամոզվեք, որ այլևս կեղևի նման չի պոկվի ձեր կատարած աշխատանքը։ Ու հիմա հրաշք մեր նյութերից մեկն եմ ձեզ ցույց տալիս, top 5-ը մեկում, որը միանգամից մի քանի աշխատանք է կատարում ինձ համար։ Սա կացնային տարբերակն է, տեսեք որքան հիանալի է։ Ինչ ենք անում հիմա։ Կերատինը կամ կաուչուկային բազան, կսում ենք եղունգների վրա, չորացնում ենք լամպում եւ վերում ենք առանց հարթեցման եւ վերցնում ենք նել բրենդի 5-ը մեկում top-երը, նախ եւ առաջ այ այսպես հենց իր վրցինով ստեղծում ենք թաց հատակ, այնուհետև դնում ենք կաթիլ, որը ինքնահարթվում է։ Ինքնահարթվելուց հետո էլ արդեն հստակ գույնը շատ լավ երևում է, ամրանում է նաև բնական եղունգը եւ արդյունքում պատրաստ է մեր եղունգը։ Կատարվեց մի քանի գործողություն միանգամից, նախ եւ առաջ այն top է, նրա վրայից top քսելու կարիք չունենք։ Երկրորդը այն հիպոալերգիկ է եւ մի վախեցեք, որ այս նյութից դուք կարող եք ալերգիաներ ձեռք բերել։ Միայն տեսեք ինչ ձև է ինքնահարթվում, այսինքն սա իր երրորդ հատկանիշն է, որ այն ինքնահարթվում է, չորրորդը բնական եղունգը շատ լավ ամրեցնում է, եւ հինգերորդ ամենակարևոր հատկանիշներից մեկը, այն ունի գույն եւ դուք բնականաբար այլևս գույն չեք քսում։ Այսինքն պատկերացրեցիք, քանի գործողություն մենք այստեղ բաց թողեցինք։ Բազայով եղունգը չենք հարթեցրել, այլ հարթեցրել ենք տոպով։ Տոպով չենք ծածկել, որովհետեւ սա հենց ինքներն արդեն տոպ է։ Ինչպես նաեւ երկու շերտով էլ գույնի երանգ չենք քսել, որովհետեւ այն արդեն իսկ պարունակում է գույն։ Ինչպես նաև այլ ամրեցնող նյութեր չեմ օգտագործել, օրինակ գել, պոլիգել եւ այլն, որովհետեւ եղունգների երկարությունը ինձ թույլ է տալիս միայն սրանով ամրեցնել եւ վերջում ստանալ այս հրաշք, մաքուր, կոկիկ ու շատ նուրբ աշխատանքը։ Շատերի մոտ հարց առաջացրեց Nail Brand-ի նոր արտադրանքը։ Սա top է 5-ը մեկում, որը ունի երանգ, ինքնահարթվում է, ամրեցնում է եւ հիպոալերգիկ է։ Այսինքն դուք կարող եք եղունգի վրա ուղակի բարակ շերտով ծածկել բազայով, չորացնել լամպում եւ հենց այս 5-ը մեկում տոպով անմիջապես ծածկել եղունգը, ինքնահարթեցնել, ամրեցնել, այն հիպոալերգիկ է, ալերգիաներ չեն առաջանա եւ ամենավերջում դուք տոպով ծածկելու կարիք չունեք, որովհետեւ այն արդեն իսկ տոպ է։ Կպչուն շերտ էլ չունի, անգամ կպչուն շերտ սրբելու կարիք էլ չունեք։ Այսինքն ստացվում է, որ ձեր աշխատանքը մի քանի անգամ արագանում է եւ ավելի արագ կարողանաք աշխատել, փորձեք եւ կհամոզվեք։ Եթե ցանկանում եք պատրվել Wildberries-ից, ապա վերևի ձախանգյունում տեսնեք բոլորի արտիկուլները։ Այսօրվա համար այսքանն էի պատրաստել սիրելի հետևորդներ, կարծում եմ հավանեցիք մեր բնական եղունգների ֆորման եւ ծածկված ընդամենը այս նուրբ գեղեցիկ թույլ երանգով։ Դե դուք դիտեք իմ մնացած հոլովակներն էլ, իսկ ես գնամ ձեզ համար նոր հոլովակ պատրաստեմ։ Կհանդիպենք։